Փաշինյանը սկսեց տարբերակել իրական Հայաստանը եւ պատմական Հայաստանը, դրանք ներկայացնելով որպես անհամատեղելի եւ նույնիսկ միմյանց հետ հակասող։ Ըստ Օնիկ Ջեյմս Գրիգորյանի վերլուծությանը Hague Research-ի համար Pashinyan's populist shift from nationalism to pragmatism 2024 թվականի մայիսին Փաշինյանը զարգացնում է այս փաստարկը սահմանազատման համատեքստում։ Նա պնդում է, որ իր կառավարությունը եկել է այն համոզման, որ պատմական Հայաստանը եւ ժամանակակից Հայաստանը ոչ միայն անհամատեղելի են, այլ հաճախ հակասության մեջ են միմյանց հետ։ Գրիգորյանը հայտարարում է, որ Փաշինյանը սահմանազատումը կապում է իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի միջև սահմանազատման հետ, ոչ միայն աշխարհագրական գործընթաց, այլև հոգեբանական եւ քաղաքական գործընթաց։ Գրիգորյանի խոսքով այս վերագնահատումը թույլ տվեց Փաշինյանին արդարացնել սահմանադրական փոփոխությունները, ներառյալ Արարատ լեռան պատկերի հնարավոր հեռացումը պետական խորհրդանիշներից, քանի որ Արարատը գտնվում է Թուրքիայի տարածքում։ 2023 թվականի մայիսին Փաշինյանը ասաց երեխաներին, ովքեր սխալմամբ Արարատը անվանել են Հայաստանի ամենաբարձր լեռը. Մենք բոլորս շփոթում ենք հայրենիքի եւ պետության հասկացությունների տարբերակման մեջ։ Մենք անընդհատ ստիպված ենք ընտրություն կատարել հայրենիքի եւ պետության միջև, եւ մեր ընտրությունը պետք է լինի ի օգուտ պետության, որովհետեւ մենք անընդհատ պարտվելու ենք։ 2024 թվականի հունիսին Փաշինյանը արտասանեց այն արտահայտությունը, որը մեջբերում է Civilnet-ը։ Մենք չենք կորցրել Լեռնային Ղարաբաղը, մենք գտել ենք Հայաստանի Հանրապետությունը։ Civilnet-ը իր Pashinyan Sovereignty Illusion Losing Karabakh Finding Armenia վերլուծության մեջ սա բնութագրում է որպես post-ճշմարտության օրինակ, անհերկելի փաստերի վերաիմաստավորում եւ հուզական եւ խորհրդանշական պրիզմայով։ Ըստ պարբերականի ողբերգությունը ոչ թե հերկվում է, այլ վերաիմաստավորվում, պարտությունը դառնում է զոհաբերություն, ինքնիշխանությունը հռչակվում է, այլ ոչ թե ցուցադրվում։